Asemeso Ruby kemat khorovat ani men mena. Arya mer ashka hani. Sen motne neryat ute. Ay baba zoral el vercha. Albi. Yedet. Terriman zoral be. Oho. Martes imakvan nafter nel naf chipi de 20 lit latsnes me pam patai. Nafte rollabi chi fernu. Ay. Pat bazan skoter va. Etis deram botse. Oje jesi meram. Kes varum, ha? Varma, varma. Hop alba. Horkures. Zakhkosh. Yana. Matet amborneris pes. Ich. Ամբոր դու իր խորոված անելու Հիմա այդ վեջտաբլներ կարող եք սիխ քաշեք Հսովա սիխ քաշել լավ չէ քաշել Բաբիս բաբը Մատ բադեմ ջան մատ պամիդոր հա լավ ասես Ինչ մեծոտ ամբոր չկարող է Հիմա հաբը խոզը տավարը բերեք Ոտար հրաման չունես Ես ծերիշտ եմ ասի ասեմ ես քյավաբի շուրջը թել քաշեք մի զինգավ լերի Մե երկի մե բանի դրեք ուրախանանք Մե բաժակ բերեք ըստեք կրակի վրա խմենք ափսոսա Ուֆտ խմես Բանկով ուտի վաղը գործ ունի Կարող չլեք դրամնա վատ օր է զորվա նման Գնաստեր Ստու տեղը փոխեր ինձ մեկը շրջերի Վայ Չէ Ա շրջե։ Շուտարա սոված գայշարա։ Իմ շրջե։ Լավ կշրջե։ Ա։ Ծակոշ, մատ ղազանու լավաշ բերեք։ Իսկ ամեն ինչը ես արա։ Խորովածանել սենցել ես ամեն օր խորոված կանիմ։ Հավի մեջը լրիվ կարմիր է։ Ես նա սենցի մեզանից շնորհակալություն կայտեք, այո։ Լրիվ հումա գիվանդանանք։